Գիտեք, որ Գոյի թատրոնը լուծ արվում է, ըստ իրենց բացատրության այն պիտի միանա Սունդուկյան թատրոնին, բայց ես շատ համառոտ քիչ առաջ լսեցի Արթուր Սահակյանի գլխավոր ռեժիսորի Վեմադրիչի խոսքերը, որ նրանք ստում են, մեզ պետք չի ձեր նման ձեր որոշումը, որ մենք թողեք մենք ազատ լինենք, թույլ տվեք մենք ստեղծագործենք, և շատ կարևոր խոսք ասաց այդտեղ, որ այս մարդիկ թող ասեն, թե 6 տարում ինչ է ստեղծել, բացի կործանելուց, ավիրելուց և փակելուց։ Հիմա հասել եմ շատի այսպես օջախներին, բայց նոր չի, որ հասել են դրան։ Ես վերջերս հանդիպեցի մեր հայտնի շատ անվանի գեղանկարիչներից մեկի հետ, ասում ինչ է տիրում ձեր ոլորտում, ասեց աղ է, ասում ինչ-որ կտավներ, ցուցահանդեսներ, ասում ես ինչ անլուրջ, ես ինչ ես խոսում, չկա այդպիսի բան։ Այսինքն հիմա այս են հատուկ ողջունողների համար եմ ասում, որ տնտեսական արդյունավետությունը, ուրեմն այն կառավարությունը, որը Սնոփ Դոգի չկայացած համերգի համար ծախսել է 2.1 միլիարդ դրամ, բացատրությունը չի տվել, իմիջիալոս դա միայն աչք զառնեց, բայց իրականում այդպիսի միլիոններ է գնում։ Այսինքն նույնիսկ եթե այդ համերգը կայանար, շատ ճիշտ, 2.1 միլիարդ դրամը Հայաստանի երևի բոլոր թատրոնների, եսի քանի տարվա ծախսում, ես պիտի խնդրեմ, կամ եթե հետևում է, կամ ես կփոխանցեմ Արթուր Սահակյան, հենց այս օրինակը, դուք մի հատ լսեք, էլի, մի չկայացած համերգի համար այն էլ ինչ որակի, ինչ մակարդակի, որ ինքը թմրանյութերի տարածման, ուրեմն մանկական եվրատեսիլը, դա հեռուստատեսային հաղորդում է, ոչ թե մրցույթա, դա հեռարձակող, եվրոպական հեռարձակողների ընկերությունը որոշել է տարին մի հատ շոու ծրագիր է դա ընդամենը։ Ծախսում են ինչ-որքան։ Ուրեմն Հայաստանի հյուրընկալությունը 5 միլիարդ կարծեմ դրամ արժեցել, ընդ որում մեծամասնությունը ծախսերի գնացել է տեխնիկայի վարձակալություն, ոչ թե առել են, որ մնա մեր երկրի հսկայական տեխնիկա, լույսեր, բեմ, բերել են, հետո տրանսպորտ, ռաստամուշկա, հետո հետ են տարե վարձակալությանը մեր մենակ այդ ամենը։ Գոնե գնային կմնար երկրին, էլի։ Գոնե հանրային, այդ չեմ ասում մնացած աշխատավարձեր, ունենց աշխատավարձեր, ասենք Եվրատեսիլիս թաֆի աշխատավարձերը, այդ որ մի ամսվա համար պիտի անեին, չէ՞, Արթուրի մի տարվա աշխատավարձը կլինի։ Ու հիմա այդ ծախսերը անողը, ասենք որ Հայաստանում կազմակերպել են ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, որ ասենք դրա ոչ մի անհրաժեշտությունը մեր երկիրը չունի, չի ասենք այդ ծանրամարտի համար ի՞նչ տարբերություն ունի, ծանրաձողը որտե՞ է բարձրացնում, որ երկիրը որ հյուրընկալում է, ծախսերը փոխադրում է, ընդեղ էլ գնում են, ֆեդերացիան ընդ է որոշում, իսկ Հայաստանում չներ, եվրոպական մետ ուրիշ երկրում էր ընելու, իրենք են հայտ տվել, ասես ուզում ենք բերել են, ծախսել են միլիոնավոր դրամներ, բայց փակում են Գոյի թատրոնը, այսինքն Գոյը մի առանձնահատկություն ունի, դա անկախ Հայաստանում ստեղծված բացառիկ թատրոններից մեկն է, այսինքն մեր հիմնական թատրոնները, որոնք մեզ հայտ են, դրանք խորհրդային միությունում են ստեղծվել, շատ մեծ ձեռքբերում, մի քանիսը կան, այո, մի քանի թատրոն է ստեղծվել, բացառիկ են թատրոնները, որոնք ստեղծվել են անկախ Հայաստանում, մեր անկախ հայրենիքում ստեղծված թատրոնը, որը ինչ է անում ձեզ, էլի իր ստեղծագործական կոլեկտիվ, իրանք իրանց համար այդ բանը, մեր կոլեկտիվը չի փոքր, փոքր կոլեկտիվը, փոքր թատրոնը, շատ գեղագիտությամբ է կայանում, ինչու՞, որովհետև Արթուր Սահակյանը ուներ կեցված կոլեկտիվ, այո, ընդամենը քաղաքական Հայաստանի այդքան ժամ, չէ, այս արվեստի գործիչները, պարոն Ղազարյան, լավ է, որ այդ նաև սպորտսմենների օրինակը վերեցիք, բանը ասում են, դե այդպես հրճվում են, չէ, ինչ լավ է եկել է սրանքը ծեփի, սրամցականի, այդ տխմարներ ձեզ է հասել, ինչ օրինաչափ նորմալ է, չէ, բա պետք է ավարտեն այդ քաղաքական գործիչների գործարանների հետ իր հարցերը, այդպես չի լինում, էլի, եթե տգետ են, անվան են, ագահ են, թալանչի անի, կոլեկտիվը սիգա հասնի ձեզ, հիմա բուհերը, չէ, այդ բուհերը հասեն Բիրուսովի համասարանը, իմիջանը ձեզ ձեր գող ռետորից եք խոսեք, որ ձեզ այդ գողը հեռացրես ձեզ, շորերը սակսա չէ, հա, գողը ինչը մոց, գողը ինչը, հաստատվեց որ գող է, թղթերը կա, բայց չեն հեռացնում, մինչև հիմա չեն հեռացնում, մինչև այդ հաստատվեց, մինչև այդ հաստատվեց, որ գրագողության փաստ արձանագրել է բարձրագույն որակավորման կոմիտեն, այսինքն մասնագիտացված կառույց է, Արայիկ Հարությունյանի դուստրը, Արայիկ Հարությունյանը, Լևոնակ, բանը, ՀՀՇ-ական, Նիկոլական, Լևոնակ, ես ռուսանուղին եմ գիտես ու Վազգե Մանուկյանի կոմնակից էր,
Ես որ ուսանող էի, Զոյանից դաս էր տալի։ Նա լսարանում դասի ժամանակ Վազգե Մանուկյան, ու գիտես հետո ինչ էր ասում, ասում էր, բանը Վազգե Մանուկյանը մաթեմատիկա, մաթեմատիկի մտածողություն ու լեզվաբանը էի, ուր հետո դարձավ կարևոր, Լևոնը ասի ինչ էր ասում, բայց այնտեղ բանկիներ, որ մյա տանը դստերը գող դաստիարակիր, գողա, այս մարդը գրա գողա, իր դոկտորականը գողացել է, հաստատվել է, այս մարդը գնացել է Լոս Անջելեսում, խանութը գողացել է, եւ այդ ուխտը հաստատվել է գողացել։ Երեկնաձորի մասնաճյուղի ուսանողները իրենց հայրենիքում կրթություն ստանալու իրավունք ունեն։ Փակեցին, չէ՞, մեր մասնաճյուղը, որ ես էի առաջ։ Դեսան մենա կործանեն, փակեն, բայց կարևորն ըստ է ձայն չանենք դասախոսներ։ Այն Գրխոզարյանին հերացնում են, այնտեղ մի հատ մեծա գլուխ լափա բերան բան կարե, Միքայել, ի՞նչ անա, Մելքումյա։ Բայց Մելքում, հա, Արցախցի, հա, այդն է։ Այ աստվա, ողպամկես, քվյարկես, որ Էդգար Ղազարյանին հերացնեն։ Բանի չդասավանդի, հա, տեսա կամ տեսագիտության համալսարանում, բայց ես ցա նախարարն ասեց, եթե ապացուցվի, ապա մենք կնայինք, հիմա ապացուցվելա, ուղղակի դուսը պաշտոնապես ստաց իր ստորագրությունը, այս ստորագրությունը, որը ինքը գողա, հագուստա գողանում, գողը այսօր դասավանդումա, դե մյուս գողն էլ բանումա, չէ, հրային շեփա, Տիգրան Հակոբյան գողը, ոստիկանության ամենամոտ բուրդը տեսագիտական համալսարանը, կպած, մի պատը ոստիկանությունն է, մի պատը տնտեսագիտական համալսարանն է, քտների տակ։ Այնպես որ ասես փակելով, ավիրելով, հիմա պատում են գոյթատրոն, ասում են տնտեսական արդյունավետությունից ելնելով, այնույն կառավարությունը, նույն Ժաննա Անդրեասյանը, որը տվել է 2.1 միլիարդ դրամ, ոչ միայն Snoop Dogg-ի հոնարարն է դրա մեջ, այլ փող արդեն տվել են։ Հենց հիմա ով լսում է, ով մոտ է Արթուր Սահակյան եւ իրենց փոխանցին, հենց այս թվերով իհարկե երբ որ հեսա վռնդենք այս տականքներին, բարձրի թե քրեական գործը արեմիջոցները յուրաքանչյուր պետականը գնացել ասում է մեր քաղաքի։ Մենք հիմա պիտի թռնի։ Մենք այդ բանը։ Դա ինչքան փայլն է դու գրել, որ բանը, բայց եթե մի հատ քաղաքի համար դու մարս պետ ես հերաշտում, բայց այ ազգակործան, այս երկիրը տալու համար, բայց քո տվացի համար քեզ ի դու գոնե հասկանում ես քեզ ինչ է, քո ոնց է վարվելու քեզ ինչ։ Հիմա այդ բանը ցնցուղը ինչքան է գինը, չէ՞, 500 դրամ էր, գնացին գնոն ու շուկայում նայեցին, ամենաթանկերը 4000 դրամ։ Եթե պիտի ամենաթանկը առնեի, առել են ամենայժան, տարբերությունը 3500 դրամ, այդ դպրոցի հանդերձանվել քանա՞ է, 2000, դելավ 7000 դրամ, չէ՞։ Այդ 7000 դրամի համար մարսպետ, նախարար, չգիտեմ, պաշտոնից հեռացնողը 2.1 միլիարդ դրամ տվել է չկայացած բանի համար, տվել ու նստել է, ու հիմնավորումները են ասում, կայացել է, չէ՞, հա՞, ես չի կայացել, չի կայացել, չէ, չէ, բայց ես, իսկ էսի Ալիևի համար կոնեկտ կայացել, Արցախում կանի դպրոց իր ցնցուղներով, իր գույքով, իր ամեն ինչով, հանդերձ չտան, Արցախ ընդհանրապես առհասարակ ամբողջությամբ, հա, ու լիշտ պատրաստում է ազնի։